խորին հարգանքով դեպի Ֆրանսիայի պետություն եւ ժողովուրդ, բայց այսօր Մակրոնը խորքում հայ-ֆրանսիական հարաբերություններին մեծագույն հարված հասցնող է, որովհետեւ ինքը միացել է սեփական ժողովրդին գժի տեղ դնողին։ Ինքը միացել է սեփական ժողովրդին գժի տեղ դնողին եւ տանում է այդ ֆունկցիան։ Պարոն Բեկարյան, Մակրոնը երբ որ քայլում է իր քաղաքով, ինչ որտեղ երբ որ հայտնվում է, էլ ձվով, էլ լոլիկով, ինչով ասես, խփում են, ապտակում են, չգիտեմ, ինչ ասեք, անում են։ Ինքը եկել էր միտեղ, որ իրեն սիրում են, բայց այո, սա կապ չունի Ֆրանսիայի պետության եւ Ֆրանսիայի ժողովրդի հետ, ընդհանրապես, հա, մեր հարաբերությունները մեր պետությունների, բարեկամ ժողովուրդը, մեզ բարեկամ պետությունը, հա, հիմա ցնցվում է այս երկու տեղում էլ նստած, այս իշխանությունների, ուրեմն առաջ չարածից է ցնցվում նաև այդ հարաբերությունը, որովհետև ես էլ եմ ասում, սա արդեն աբսուրդի գագաթնակետն է։